Ելյան, ընտրություններին նաև արդեն հայտարարել են, թե Բարգավաճ Հայաստանը, թե հայրենիքուսակցությունը, որոնք հայրենիքի փրկության շարժման նաև մաս են կազմում, հայտարել են, որ պատրաստ են անգամ Նիկոլ Փաշինյանի կազմակերպած ընտրություններին մասնակցել։ Ես շատ նորմալ եմ համարում դա, Բարգավաճ Հայաստանը եւ Գագիկ Սարուկյանը բազմաթիվ անգամ ասել է, եթե տեղի ունենա ընտրություններ, ես կմասնակցեմ, դա Բարգավաճ Հայաստանի բնական իրավունքն է, ու դա նոր չէ, հրապարակային Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այդ մասին մի քանի անգամ հայտարարել է, ասել է, եթե դուք դնում եք ընտրություններ, պետք չի, կամ չեք ուզում դնել ընտրություններ, պետք չի հղումանել Բարգավաճ Հայաստանին, եթե դնեք ընտրություններ, ես կմասնակցեմ։ Հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյանը եւս հայտարարել է, որ լինի կմասնակցեմ։ Շարժման բազմաթիվ կուսակցություններ իրենց դիրքորոշումը հայտնել են, բայց այստեղ կա մի կարևոր բան։ Մենք Նիկոլի հերացման հարցում շարժման մեջ ունենք 100% կոնսենսուս։ Կան ուժեր, որ մի մասը գտնում է, որ դրա արագ արդյունավետ ճանապարհ ընտրությունն է, մի մասը գտնում է, որ պետք չի իրանով գնալ ընտրության։ Այստեղ մտածումների տարբերություն կա, ինչ որտեղ նաև կարա դա բնական լինի, որտեղ բազմաթիվ քաղաքական ունի։ Ահա։ Ուրեմն դաշնակցությունը մեր համար առաջինը, այդ օրակարգի մեջ մենք չենք մտնելու։ Մենք անկախ նրանից շարժման որ կուսակցություն ինչ դիրքորոշում կունենա, դաշնակցությունը մինչև վերջ պայքարելու է այն օրակարգի համար, որը ինքը հայտարարել է։ Այսինքն մենք շարունակելու ենք, նույնիսկ եթե մնանք մենակել, շարունակելու ենք ամբողջ ծավալով մեր պայքարը օր առաջ Նիկոլ Փաշինյանը, որպեսզի հեռացվի։ Մենք երբեք դեմ չենք եղել արտերտ ընտրություններին, բայց գտնում ենք, որ այդ արտերտ ընտրությունները չպետք է կազմակերպի։ Ինքը բազմաթիվ ասել, անգամ ասել եմ ինչ, եթե այսքան պայքարից հետո անկախ մեր կամքից տեղի կունենա արտերտ խորհրդարանական ընտրություններ, այդ ժամանակ նոր դաշնակցությունը կքննարկի իր մասնակցության ձևաչափը, օրակարգը կամ մասնակցումը, թե ոչ։ Պարոն Սաղաթելյան, երեք Գագիկ Սարուկյանը հանդիպեց Նիկոլ Փաշինյանին, մինչ այդ հանդիպում դուք խորհրդակցել եք նրա հետ, եւ արդյոք Սարուկյանը տեղյակ եք առաջարկել այդ պահանջը, որ պետք է Վազգեն Մանուկյանը լինի Գագիկ Ծառուկյանը եւ հանդիպումից առաջ եւ հանդիպումից հետո տեղակապահել շարժման անդամ կուսակցություններին իր հանդիպումների մասին, եւ մեր համար դա անակնկալ չի եղել։